Ելակետ Կետեմը շարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը։ Մեր հայրենակիցները նշել են, որ առօրյա սննդակարգում հաճույքով օգտագործում են տեղական արտադրության Maximum Milk խտացրած կաթը։ Maximum Milk խտացրած մթերքն արտադրվում է բացառապես տեղական թարմ մթերքից, չի պարունակում համային հավելումներ։ Մեր հայրենակիցները նշում են, որ Maximum Milk-ով պատրաստված խմորեղենները կրեմները անչափ համեղ են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։